ուզում եմ ձեզ ներկայացնել, թե ինչպես կարելի է ելակը թարմ վիճակով պահել ձմռան համար, առանց ավելորդ եփելու կամ ավելորդ անգամ եփելով վիտամինազրկելու մեր այսպիսի հիանալի միշկը։ Իսկ այժմ դիտեք տեսանյութը, որտեղ մանրամասն կներկայացնեմ, թե ինչպես կարելի է ելակը պահել ձմռան համար կամ երկար ժամանակ։ Հիմա, սիրելի բաժանորդներ, ես ուզում եմ, որպեսզի ձեզ ցույց տամ, թե ինչպես կարելի է ելակը պատրաստել թարմ վիճակում ձմռան համար կամ չափազանց երկար ժամանակ։ Ինչ է մեզ անհրաժեշտ։ Տեսեք, ես պոչերը կտրում եմ պարզապես։ Ոչ թե ցերկով եմ պոկում, որպեսզի ինքը եւ չվնասվի այս վերևի հատվածը եւ գեղեցկությունը չկորի, այլ կտրում եմ դանակի օգնությամբ։ Տեսեք, այսպես։ Եթե ելակը շատ խոշոր է, կարելի է նաև մեջտեղից կիսել։ Զարդարանքի ժամանակ, եթե օգտագործում ենք թխվածքներ կամ ինչ-որ բաներ պատրաստելու ընթացքում, զարդարանքի ժամանակ կես հատել, եթե տնենք մեջտեղից կիսած, ինքը շատ գեղեցիկ կլինի, այնպես որ եթե կիսենք այսպես, ասենք սա խոշոր է, մեզ չի խանգարի։ Ահա, տեսեք ինչքան ինքը գեղեցիկ կլինի, եթե նույնիսկ այս տարբերակով էլ պահենք։ Հիմա այս երկու բանկաների մեջ կլցնեմ, որոնք որ թույլ են, վնասված են, այդ ելակները չեմ տեղադրելու։ Իսկ որոնք որ նորմալ են, ձիգ են, դրանք տեղադրեմ։ Ամեն մի բանկայի մեջ կարող ենք մի քանի հատ տեղադրել, որովհետև թխվածքների ժամանակ կարող ենք շատ քիչ օգտագործել։ Պարզապես ձեռքի տակ, որպեսզի շատ ունենանք, կարող ենք փոքրիկ բանկաներ վերցնենք եւ ելակները գեղեցիկ տեղադրենք մեջը։ Հիմա որոնք ձիգ են կտեղադրեմ, որոնք ձիգ չեն, չեմ տեղադրելու։ Ահա։ Ամեն դեպքում մենք շատ բաներ ենք դեռ միասին անելու, ինչ անելու եմ, ինչ անեմ մեզ համար, անպայման ես կտեղադրեմ, ինչքան որ հնարավոր եղավ, որպեսզի դուք էլ պատրաստեք, ավելի արագ, ավելի ճիշտ տարբերակը։ Օրինակ ես նոր տարբերակով ավելի շատ ցիգաններն էին պատրաստում այդ մուրաբան, ես նայեցի, շատ հետաքրքիր տարբերակ էր, ես այդ տարբերակով արել եմ մուրաբան։ Ովքեր որ չեն տեսել, կարող են այդ տարբերակով տեսնել մեր ալիքում, ինչպես կարելի է մուրաբան եփել առանց շատ եռացնելու։ Կամ 1-2 օր չի անցնի, շատ կարճ ժամանակահատվածում կարելի է հենց այդպես էլ կամ արագ տարբերակով կարելի է պարզապես պահել մուրաբան։ Ահա, տեսեք հիմա սա կանենք, ես ուրիշ տարբերակել եմ ցույց տվել առանց պեսոկի, ինչպես կարելի է նաև երկար պահել։ Ահա, որոնք որ հնարավոր է անում եմ, արեք, փորձեք ինքներդ, տեսեք ինչպես կստացվի։ Բայց պարտադիր, եթե չեք փակում, ճիշտ կլինի դնել սառնարանում։ Նույնիսկ ելակը այնքան շուտ փճացող միշկը, եթե ուզում եք, որպեսզի 5 օր, 10 օր ելակ ունենաք եւ չվնասվի, այս տարբերակից պարզապես կարող եք օգտվել։ Փափուկ, փճացած, վնասված մասերը կարող եք այսպես կտրել։ Կարող եք կտրել, հեռացնել, ոչինչ էլ չի լինի, եթե հեռացնեք։ Օրինակ, պաղպաղակ պատրաստելուց ելակի աղջիկներս այսօր պատրաստել էին, մեր մյուս ալիքում տեղադրել ենք մեր Աննա Սարգսյան ալիքը, հիմա դարձրել ենք Դանիել TV, իմ փոքրիկ տղայիս անունով, այնտեղ իմ երեխաները շատ բաներ են պատրաստում եւ տեղադրում ենք այդ ալիքում։ Ահա, այս մեկն էլ շատ խոշոր է։ Ահա, բայց փափուկ է, երևի սա չանեմ։ Ահա, բայց սա կարող ենք նույնիսկ 2-4 մասի բաժանեինք։ Ահա, այս երկուսը հիմա կանեմ եւ կպահեմ սառնարանում։ Արդեն մեր ելակները, տեսեք, ինչպես տեսնում եք, արդեն ես լրիվ տեղադրեցի, վերջացրեցի։ Հիմա մենք կլցնենք այնքան պեսոկ, որպեսզի ամբողջ արտաքինը ծածկի։ Պեսոկը կօգնի, որպեսզի այն շատ երկար մնա։ Օրինակ իմ մորաքույրս էր ասում, Երևանում է ապրում, ինքը միշտ ասում էր, որ օրինակ ծիրանը, եթե 1 կիլոգրամ ծիրանին լցնես 1-2 կիլոգրամ ներողություն պեսոկ, շատ երկար ժամանակ կարող ես պահել ընդհանրապես առանց եռացնելու։ Կարող եք այդ տարբերակներ փորձեք, ահա հիմա լավ շատ պեսոկ կլցնեմ, ինքը եւ հյութը կտա եւ ձևը կպահպանվի եւ ավելի առողջարար, ավելի վիտամիններով հարուստ կլինի, քան մուրաբան։
Իսկ եթե ուզում եք մուրաբա պատրաստել, պատրաստման տարբերակը ես տեղադրել եմ, եթե ձեզ դուր չի գա, ձեր տարբերակով պատրաստեք, չգիտեմ, ինչպես որ կցանկանաք։ Ահա, հիմա պեսոկներն էլ կլցնենք մեջը։ Ահա, ուրեմն, ինչ ես տասում, 1 կիլոգրամ, ներողություն, կես կիլոգրամ ելագին գնում է մոտավորապես ավելի շատ, կես կիլոյից շատ պեսոկ, էլի նույն հարաբերակցությունը, ասենք կես կիլոյին 1 կիլոգրամ, այդ դեպքում, եթե պեսոկը շատ եք լցնում, ինքը շատ երկար կպահպանվի, մուրաբաներ պատրաստելուց լցնում ենք մեկին մեկ, իսկ եթե պահում ենք թարմ վիճակում, լցնում ենք մեկին 2, այսինքն 1 կիլոգրամ մուրաբային լցնում ենք, ներողություն, 1 կիլոգրամ ելագին լցնում ենք 2 կիլոգրամ պեսոկ։ Հիմա սա, որ արդեն ինքը նստեց, ահա, տեսեք, այսպես որ թափտակ էլի տեղ կազատենք, նորից վրա կավելացնենք պեսոկ, որպեսզի ինքը ընդհանրապես տեղ չունենա փճանալու։ Ահա, տեսեք, կես կիլոգրամ ելակը գնաց, մեր ելակը կես կիլո էլ չէր կազմում, նոր իմ տեղադրածս, ահա, ես քիչ տարբերակով եմ ձեզ ցույց տալիս, իսկ եթե դուք ցանկանաք շատ տարբերակով պատրաստեք։ Հիմա կապարիչները արդեն լցրել եմ, երկուսն է, ամուր ծածկում եմ, ահա, և թողնում եմ սառնարանում, ես վաղն էլ ցույց կտամ, թե ինչպիսի տեսք ունենան մեր ելակները, ինչ կան կտեղավորվեն սառնարանում, ամեն ինչ կթողնեմ, որպեսզի ամեն մի գործողություն կատարվի սառնարանում։ Մեր ելակները մեկ օր դրել եմ սառնարանում, տեսեք այս մեկը արդեն լուծվել է պեսոկը ամբողջությամբ, մեջը, այս մյուսն է քիչ է ինքը լուծվել, որովհետև երևի այս մեկը ավելի սառը տեղում էի դրել։ Ուրեմն իրենք այսպես այս տարբերակով երկար կպահպանվեն։ Այսքան ինչ կցանկանայի պարզապես կիսվեի ձեզ հետ, մնացեք մեզ հետ, որովհետև ես շատ հաճախ տեղադրելու եմ ավելի պարզ, ավելի ճիշտ, ավելի օգտակար տարբերակներ, պահածոներ պատրաստելու կամ ցննդամթերքը երկար պահելու հարցում, թե ինչպես կարելի է այս ամենը սմբուկը պահել ձմռան համար, պիպաղը պահել եւ այլն։ Այնպես որ շարունակեք հետևել մեր ալիքին։